Բարի երեկո եւ բարի գալուստ հայկական ժամանակ տեսակապի միջոցով զրուցելու եմ վիրահայ հասարակական գործիչ Գեորգի Թումասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Թումասյան։ Պարոն Թումասյան, հասկանանք, թե ինչի մասին են Ռուսաստանից եկող ամենօրյա հայտարարությունները այն մասին, թե այս կամ այն ապրանքատեսակը հերթական խախտումն են գտել ապրանքատեսակի մեջ եւ արգելափակում են դրա մուտքը Ռուսաստանի Դաշնություն, ռուսական շուկա։ Սրանք նախընտրական, այսպես ասած, սպառնալիքներ են, շանտաժ է, ճնշում է, թե իսկապես Ռոստեխնազորը այս օրերին շատ լավ է աշխատում եւ անգամ հուլիսին աճող խաղողի մեջ արդեն մայիսից խնդիրներ է գտնում։ Ակնհայտ է, որ սա քաղաքական ճնշման գործիք է, բավականին ցավալի է, որ Ռուսաստանը այսպիսի քայլերի է գնում եւ չի գիտակցում այն, թե ինչպես սա կընկալվի հայկական հանրությունում, չհաշված իշխանությունը եւ քաղաքական գործընթացները, այլ զուտ հանրությունում, որովհետեւ որևէ մեկը չկարող սա համարել, որ սա իրականության հետ կապ ունի եւ ակնհայտորեն սա քաղաքական ճնշման գործիք է։ Ընդ որում, կիսելով վարչապետի մոտեցումը պետք է փաստեմ, որ այսօր մենք արդեն տեղեկացանք, որ Հայաստան ուղարկվել է NVIDIA շատ բարձր տեխնոլոգիական արհեստական բանականության չիպերի առաջի խումբը եւ տեսնելով, որ մի կողմից Միացյալ Նահանգները առաջարկություններ են անում իօփուտ հայ ժողովրդի, մյուս կողմից Ռուսաստանը փորձում է ճնշել, խնդիրներ ստեղծել հայ ժողովրդի համար, իրականում դա վնասում է հայ-ռուսական բազմադար հարաբերություններին եւ վարչապետի ասածը շատ ճիշտ է, որ Ռուսաստանը դրա փոխարեն, որ ուրիշ ինչ-որ մի բան առաջարկեր հայ ժողովրդին, այլ ոչ թե ճնշել, շատ ավելի մեծ շանսեր իրականում կունենար հայ-ռուսական հարաբերությունները պահպանել, բայց ցավոք Կրեմլում լավ չեն գիտակցում իրականում այն իրավիճակը, որը տիրում է հայ հանրությունում եւ ես համոզված եմ, որ այս ճնշումները հակառակ էֆեկտ կունենան եւ հայկական հանրությունը հակառակը ել ավելի պինդ կաջակցի քաղաքացիական պայմանագրին, որովհետեւ ի վերջո նպատակն է նվազեցնել իշխանության վարկանիշը եւ աջակցել այն գործակալական ցանցին, որոնց մասին անձամբ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ դա պրոռուսական իրենց ընկերներն են, սրանով միայն իրանց են վնաս հասցնում, բայց չեն գիտակցում սա։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ սա այդ իրենց ուժերին, այսպես ասած, ռուսամետ ուժերին, որոնց մասին խոսեց նաև Վլադիմիր Պուտինը, օգնելու միտում ունի, սակայն սա կարող է հակառակ էֆեկտ ունենալ իրենց համար։ Սա անպայման հակառակ էֆեկտ կունենա, բայց միտումը այո, իհարկե, օգնելու նպատակ ունի, ուղղակի իրանք դա լավ չեն գիտակցում, ինչպես է իրավիճակը փոխվել, որովհետև նույն այն փաստը, որ Վլադիմիր Պուտինը Սամվել Կարապետյանին հայտարարեց ուրեմն պրոռուսական ուժ եւ իրենց ընկեր, երևի շատ տարիներ առաջ դա ընկալվեր ինչպես աջակցություն հայկական հանրության կողմից եւ ինչպես դրական ինչ-որ մի բան, որի հետևանքով իր վարկանիշը պետք է աճեր, իսկ հիմա հակառակը ստացվեց, որ դրանից հետո այն խաղը, որը սկզբում առաջին մի քանի ամսվա ընթացքում Սամվել Կարապետյանը ռուս օլիգարխը փորձում էր խաղալ եւ խաբել այ ժողովրդին, որ իբրև ինքը չեզոք գործիչ է, այլ ոչ թե պրոռուսական, այդ գործընթացն էլ թատրոնն էլ ավարտվեց եւ իրականում Ռուսաստանը այդքան վատ է հիմա տիրապետում իրականությանը Հայաստանում, որ քայլեր է անում, որոնք լավ հաշվարկված չեն։ Ընդ որում, եթե Ռուսաստանը շարունակի այսպիսի ճնշումներ Հայաստանի դեմ, իհարկե, բարդություններ լինելու են, բայց հաղթարելով այդ բարդությունները հայ-ռուսական հարաբերությունների որակը, քանակը շատ ավելի կնվազի եւ ի վերջո Ռուսաստանի ձեռքում լծակներն էլ Հայաստանի դեմ բնականորեն կնվազի։ Դե թող հիմա իրանք հաշվարկեն, սրանով իրանք աճեցնում են հայ-ռուսական կապերը եւ կախվածությունը, թե հակառակը նվազեցնում են։ Պարոն Թումասյան, իսկ ինչու միտում ունեն այդ զուգահեռները Ուկրաինայի հետ համեմատությունները, դուք կհիշեք, որ ավելի վաղ նման հայտարարություն արել էր Ռուսաստանի Դաշնության նախագահը Վլադիմիր Պուտինը, օրերս նրան երկրորդեց Լուկաշենկոն, այսպես խելացի հայացքով կամ ճակերտավոր ասած խելացի հայացքով խորհուրդ տալով հայ ժողովրդին խոհեմ գտնվել եւ չկրկնել ուկրաինացիների սխալը։ Հիմա հասկանանք ինչի մասին են այս ակնարկները, սրանք եւս պարզապես նախընտրական խոսույթներ են, նախընտրական տրամաբանության մեջ արվող հայտարարություններ են, թե նման ռիսկ էապես կա։ Սա փորձ է իհարկե լուրջ սպառնալիքներով վախեցնել հայ ժողովրդին, նորից չճանաչելով մեզ 30 տարուց ավել պատերազմի մեջ ապրած ժողովրդին,
մեկ օր պատերազմը կանգ չի առել իրականում, միշտ մենք ձեր հետ միասին հետևել ենք սահմանում ինչ իրավիճակ է ամեն օրվա ռեժիմում, չնայած նա, որ բաժանում ենք այդ 35 տարին պատերազմի եւ հավանաբար ավելի խաղաղ փուլի։ Այդ իրավիճակում սպառնալ այսպիսի ժողովրդին, որը այդքան պատերազմներ է տեսել, իրատեսական եւ ոչ էլ տրամաբանական է, զուգահեռ դրա ես համոզված եմ, որ դրանով Ռուսաստանը իր սեփական զորքերի համար Հայաստանի Հանրապետությունում ստեղծում է լուրջ խնդիրներ, որտեղ այդ մարդիկ ի վերջո այստեղ ծառայում են եւ շատ նաեւ հայ գործընկերներ ունեն բնականորեն Եվ հիմա անհարմար իրավիճակում են գտնվում, որովհետև իրենց պետությունը Հայաստանին անվտանգության միջավայրը բարձրացնելու փոխարեն, որը նաև ձախողեց ջերմուկի դեպքերում եւ Վլադիմիր Պուտինը այդտեղ էլ է սխալվում, երբ ասում է, որ ուրեմն իբրև Ղարաբաղի թեմայով էր Հայաստանը դիմել, ջերմուկը Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված ինքնիշխան տարածք է, Բացի դրանից հիմա արդեն այդ ռազմակայանները ստիպված է հայկական պետությունը, հանրությունը ընկալել ինչպես վտանգ, որովհետև այդ հայտարարությունները դրա մասին են եւ ի վերջո Ռուսաստանում եւս մեկ բան չեն գիտակցում, որ հայկական պետությունը իր որոշումներում կախված է ժողովրդից, եթե ժողովուրդը հիմա կողմնորոշվի, որ Ռուսաստանը այս հայտարարություններից հետո վտանգ է, իշխանությունը այդ տրամաբանությամբ նաև ստիպված կլինի շարժվել, որտեղ Հայաստանը ժողովրդավարություն է։ Իսկ ինչ վերաբերվում է այդ նախադասությանը, որ Հայաստանը նմանվում է կամ նմանվելու է Ուկրաինային, ես մանրամասն ուսումնասիրելով Ռուսաստանում վերջի տարիների, հատկապես վերջի կես տարվա ընթացքում տեղի ունեցող կլինի դա տնտեսական, ռազմական, թե առհասարակ մնացած բոլոր ուրիշ ոլորտներին, այդ թվում ժողովրդագրական իրավիճակը կապված ուկրաինական պատերազմի հետ, այն փաստը Ռուսաստանում ինչ խնդիրներ կան, երեք դա Բլումբերգը նաև գրեց, հայտնի իր հոդվածում, որ ռուսական արդեն բարձր պաշտոնյաները Պուտինին ներկայացրել են, որ Ռուսաստանը այլևս իզորույթ է երկար ժամկետում շարունակել այս պատերազմը լուրջ ֆինանսական խնդիրների պատճառով, ապա պետք է ասեմ, որ Ռուսաստանն է նմանվում իրականում սովետական միությանը իր վերջի տարիների ընթացքում, իսկ ուկրաինական պատերազմը Աֆղանստանի պատերազմին, ուստի թող մեզ չվախեցնեն այդպիսի հայտարարություններով, իհարկե, եւ մենք Հայաստանի զինված ուժերը հիշեցնեմ նաեւ Ռուսաստանի գործընկերներին, որոնք կարծես չեն ուզում այլևս գործընկեր լինել, որ զինված ուժերը պարտականություն ունեն պաշտպանել Հայաստանի Հանրապետությունը բոլոր վտանգներից եւ ուստի հաշվի առնելով դա ես համոզեցնում եմ իրենց, որ մեր նոր բանակը նաեւ հենց այդ պատճառով է բարձր մարտական ոգով եւ ուրեմն նոր զինատեխնիկայով եւ այլն, որ հանկարծ որևէ մեկը թույլ չտա սպառնա Հայաստանի ինքնիշխան միջազգայինորեն ճանաչված ուրեմն տարածքներին եւ դա նաեւ նշված է այդ նոր ուրեմն նշանի վրա զինված ուժերի դա էլ շատ կարեւոր է ուստի Ռուսաստանին էլ է դա վերաբերվում եթե որևէ ռազմական սցենարներ է պատկերացնում այստեղ Պարոն Թոմասյան, դուք հիշատակեցիք Վլադիմիր Պուտինի հայտնի հայտարարությունը ջերմուկի դեպքերի հետ կապված եւ ՀԱՊԿ-ի հետ այդ հարաբերությունների մասով, բայց օրերս երկրորդ նախագահը հարցազրույց էր տալիս եւ կրկին ոչ ռուսական կողմին ուշադրություն եմ խնդրում, ոչ ադրբեջանական կողմին չմեղադրեց, այլ ասաց, որ ամեն ինչում բացառապես միայն մեղավոր է հայկական կողմը, նախ որ հայկական կողմն է սադրել պատերազմը, հրահրել պատերազմը իր բառերով ասած եւ հետո նաեւ այն, որ ՀԱՊԿ-ը չի աջակցել Հայաստանին, էլի մեղավոր է Հայաստանը, որովհետև մինչ այդ Հայաստանը փչացրել է ՀԱՊԿ-ի հետ հարաբերությունները։ Բայց այստեղ հատկանշական է, որ Ռոբերտ Քոչարյանը նաև հայտարարում է, որ փառուխի դեպքերը տեղի ունեցան այն բանի պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը Պրահայում ճանաչեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այդ թվում Ղարաբաղը Ադրբեջանի կազմում։ Բայց մենք գիտենք, որ փառուխի դեպքերը տեղի են ունեցել 22 թվականի մարտին։ Հիմա հասկանանք ինչու է այսքան ջանասիրաբար փորձում պաշտպանել Ռուսաստանին եւ ինչու՞ չէ նաև Ադրբեջանին երկրորդ նախագահը։ Որովհետև ես իրան երկրորդ նախագահ չեմ կարող ճանաչել, ինքը հոկտեմբերի 27-ից հետո փաստացի պետական հեղաշրջման այդ գործընթացից հետո նշանակվել է
եւ Ռոբերտ Քոչարյանը հիմա երբ Կոպիրկինին Ռուսաստանը հետ է կանչել, իրականում իմ քաղաքական գնահատականն է, որ շարունակում է կատարել Ռուսաստանի Դաշնության դեսպանի պարտականությունները Հայաստանում, հենց Ռոբերտ Քոչարյանը, ընդ որում ես համոզված եմ, որ այդ եթերը ապացուցում է, որ Քոչարյանը ավելի լավ է պաշտպանում Ռուսաստանի շահը Հայաստանում, քան Կոպիրկինը, որովհետև այնինչ արեց Ռոբերտ Քոչարյանը, այն հայտարարությունները, որոնք արեց այդ եթերի ժամանակ, իմ պատկերացումով վնասում են, ոչ միայն մեղմ է ասալ, վնասում են, խնդիրներ են ստեղծում լրջագույն Հայաստանի Հանրապետության համար, ցուցմունք է Հայաստանի Հանրապետության դեմ միջազգային ատյաններում, ինչպես միջազգային նաև իրավունքի մասնագետ ասում են, որ Քոչարյանը օգտագործելով իր այդ նաև բարձր պաշտոնյա նախկինում լինելը, փաստացի ցուցմունք տվեց միջազգային ատյանների համար, ի օգուտ Ռուսաստանի եւ Ադրբեջանի, անցկացրեց այդ երկու պետության շահը, ակնհայտ է, որ ինքը մի կողմից հայտարարեց այդտեղ, որ ՊԲ-ն, այսինքն Պաշտպանության բանակը, իբրև ըստ Քոչարյանի ղեկավարվում էր եւ հրամաններ էր ստանում Երևանից, ինչը ոչ միայն սուտ է, այլ նաև պետական հանցագործություն եւ դավաճանություն է, ըստ ինձ, որովհետեւ մենք ունենք Լեռնային Ղարաբաղի շուրջ 4 ՄԱԿ-ի բանաձև, որով ամրագրված է, որ գոյություն ունեն Լեռնային Ղարաբաղի ուժեր, որոնց աջակցում է Հայաստանը, բայց Հայաստանը չէր կառավարում այդ ուժերը, ուստի չէր պահում օկուպացված Լեռնային Ղարաբաղը, այսինքն Ադրբեջանի միջազգայինորեն ճանաչված տարածքները, որտեղ որ կար հակամարտություն, այլ հենց ՄԱԿ-ի բանաձևները 4-ն էլ ասում են, որ գոյություն ունի առանձին Ղարաբաղի հայկական ուժեր, որոնք պահում էին Լեռնային Ղարաբաղը եւ 7 շրջանը վերահսկողության տակ։ Դա պետական դավաճանություն է։ Դրան ավելացված այն փաստը, որ ինքը ասաց, որ Նիկոլ Փաշինյանն է հրահրել պատերազմը 2020 թվականին, դա նաև պետական դավաճանություն է, ինչպես Հայաստանի Հանրապետության դեմ, որովհետև Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը այդ ժամանակ էլ եղել, եւ նաև արդարացնում է Ադրբեջանի որևէ գործողություն դրանից հետո ուղղված իրականում ինչպես Ղարաբաղի ուրեմն հայերի, այդպես էլ Հայաստանի Հանրապետության դեմ։ Այս ցուցմունքների համար ես պնդում եմ, որ ինքը պետք է պատասխանատվություն կրի, ոչ միայն քաղաքական, այլ նաև իրավական, ինչպես նաև հոկտեմբերի 27-ի գործը պետք է բացահայտվի եւ պատասխանատվություն պետք է կրի Ռոբերտ Քոչարյանը, իսկ մարտի 1-ի համար արդեն ամեն ինչ բացահայտված է, նաև պատասխանատվություն պետք է կրի եւ եթե ժողովուրդը որևէ մի բանում մեղադրում են այսօրվա գործող իշխանությանը, մեղադրում են նրանով, որ Ռոբերտ Քոչարյանը հիմա էլ ունի հնարավորություն հանրային հեռուստաընկերությունից ցուցմունքներ տա Հայաստանի Հանրապետության դեմ։ Իդեպ պարոն Թումասյան, երբ հայտարարում է, որ մեկ զանգով կարող էր պատերազմը կանգնեցնել, հարց է առաջանում, իսկ ինչու դա չի արել։ Այդ հայտարարությունը իրեն ավելի լավ դրության մեջ է դնում, թե հակառակ ավելի վատ դրության։ Այդ հայտարարությունը ցույց է տալիս, որ ոչ թե Հայաստանի եւ Ռուսաստանի միջև են պայմանագրերը, այլ ըստ Ռոբերտ Քոչարյանի միայն այդ պայմանագրերը կգործեն, եթե Հայաստանի Հանրապետությունում լինի Ռուսաստանի համար ոչ միայն ընդունելի բոլորը կարող է լինեն եւ մենք տեսել ենք, որ այսօրվա իշխանության հետ են համագործակցում, նաեւ շնորհավորում եւ այլն, բայց իրանց գործակալը, իրանց դրածոն այստեղ, այլ ոչ թե հայ ժողովրդի կողմից ընտրված իշխանությունը։ Ուստի սա է մեծ տարբերությունը եւ ես իհարկե կասկածում եմ, որ դա որևէ բան կփոխեր, որտեղ Ռուսաստանը իզորու չէր իրականում որևէ բան այդ պահին անել ըստ հաշվի առնելով իր թուլացած աշխարհաքաղաքական դիրքերը, բայց Ռոբերտ Քոչարյանը ուղղակի հաստատի ասում է, որ հայ ժողովուրդը իրավունք չպետք է ունենա սեփական իշխանություն ընտրի, իշխանությունը պետք է Մոսկվայից նշանակվի, այդ դեպքում գուցե Ռուսաստանը ինչ որ ավելի քայլեր աներ ի օգուտ Հայաստանի, բայց դա նույնիսկ կասկածելի է, որովհետև դրա ապացույցներ չկան եւ սա վնասում է Քոչարյանին, որովհետև Քոչարյանի ամբողջ այդ ելույթը ապացուցում է, որ իր հիմքը ոչ թե հայ ժողովուրդն է, այլ Մոսկվան է։ Նորից իր ամբողջ ելույթը ի օգուտ Ռուսաստանի էր եւ նաեւ Ադրբեջանի։ Ամեն իր հայտարարությունում
ինքը վնաս հասցրեց Հայաստանին, օգնեց Ռուսաստանին, օգնեց Ադրբեջանին տարբեր հիմքեր տալով եւ ոչ միայն Քոչարյանը, այն մնացած նաեւ այդ երագլուխ, քարագլուխ կամ գուցե ավելի գլուխ, հրեշը, որը գոյություն ունի ներքաղաքական դաշտում ռուսական գործակալական KGB-ի ցանցի, փաստացի ցուցմունքներ է տալիս կամ ադրբեջանական կամ ուրիշ թեզեր բերում Հայաստանի ներքաղաքական օրակարգ եւ օգնում, որ այդ թեզերը, այդ թեմաները ուրեմն ամրապնդվի հիմք ունենա եւ խորացնի իր հիմքերը Հայաստանի ներքաղաքական օրակարգում, ինչը շատ լուրջ վնասներ է հասցնում Հայաստանի իրականում քաղաքական գործընթացին եւ պետական շահերին։ Պարոն Թումասյան, վերջին շրջանում տեսնում ենք նաև, որ ուժեղ Հայաստանը 300,000 ադրբեջանցիների վերադարձի թեզով ամենօրյա մակարդակում ահաբեկում է հայ ժողովրդին, տեսանյութեր են տարածել բոլոր սոցիալական ցանցերում, սփռված են այդ տեսանյութերը, մեծ գովազների վրա հսկայական գումարներ են ծախսվում։ Հասկանանք նաև, թե սա ինչ նպատակով է արվում, այն դեպքում, երբ բազմաթիվ անգամներ Նիկոլ Փաշինյանն է դա հերքել, երեք ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը կրկին հերքեց բանավեճի ժամանակ, անգամ Ադրբեջանից է, տարօրինակ է հնչում, բայց անգամ Ադրբեջանից է այդ թեզի մասին հերքում եղել, բայց ներքաղաքական այս շրջանակները շարունակում են դա տակ պահել։ Ակնհայտ է, հենց դրա մասին էի խոսում, որ այդ քաղաքական ուժը փորձում է եւ օգնում է իրականում Ադրբեջանին այդ թեզը բերել։ Մենք պետք է մեր հայրենակիցներին, քաղաքացիներին շատ անկեղծ ասենք, որ այդպիսի թեզ ընդհանուր առումով Ադրբեջանում իրոք գոյություն ունի եւ ունեցել է, բայց Հայաստանի իշխանությունները իդեմս քաղաքացիական պայմանագրի վարչապետ Փաշինյանի բազում անգամ դա ամեն ձև փակեցին այդ թեզի ճանապարհը, դա չի քննարկվում ոչ երկկողմանի օրակարգում, դա որևէ միջազգային պարտականությունների մաս չէ, զուգահեռ դրա վարչապետը առաջարկել է վերադարձների թեման փակել եւ այդ ամենի ֆոնին այդ թեման բերել հայկական օրակարգ, այսինքն այնինչ չհաջողվեց Ադրբեջանին իրականում անել, որ դա այդ թեման կարողանար իր սեփական օրակարգից դուրս միջազգային եւ Հայաստանում նաեւ ամրապնդեր եւ զարգացներ, այդ ուժերը իդեմս ռուս օլիգարխ Սամվել Կարապետյանի հաջողությամբ Ադրբեջանի շահը անցկացրեցին եւ այո, եթե դիտարկենք, որևէ մեկը այդքան Ադրբեջանին օգուտ չտվեց, ինչպես Ռոբերտ Քոչարյանը իր ելույթներով, որովհետեւ այդ ցուցմունքով կարելի է գնալ դատարան եւ դատվել Հայաստանի հետ, մյուս կողմից Սամվել Կարապետյանի ամբողջ թեզը նաև ել ավելի հիմքեր է տվել այդ թեման, որ Ադրբեջանը զարգացնի, որովհետև եթե վարչապետ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագիրը փորձում են փակել այդ թեման, ապա թեման բացողներ էլ կան իդեմս Սամվել Կարապետյանի։ Ուստի սա գնահատական սրան ժողովուրդը պետք է տա հունիսի 7-ի ընտրություններին եւ տեսնի, որ մինչեւ այդ թեզերը Ադրբեջանը զարգացնում էր, Հայաստանը փակում էր այդ թեզերը եւ պատրաստում է իր զինված ուժերը, իսկ այս ուժերը պոպուլիստական նպատակներով փաստացի պատրաստ են այնպիսի քայլեր անել, որոնք նորից կսրեն իրավիճակը եւ խնդիրներ կստեղծեն Հայաստանի համար։ Ուստի ես չեմ հասկանում իրանց անկեղծ ասած մոտեցումը ինչու՞մ է։ Եթե իրանք ասում են, որ սա չպետք է լինի, ապա իշխանությունը դա վաղուց ասել են, հանրությունը ամբողջությամբ, որ սա չպետք է լինի, սա չի լինի եւ ոչ էլ այս թեման պետք է բարձրաձայնել, որովհետեւ դա էլ է վտանգավոր եւ վնասակար։ Եվ հակակոռուպցիոնի բացահայտումները, պարոն Թումասյան, արդյոք արդեն մտահոգիչ չեն դառնում կամ այդ մտահոգիչ դառնալուց անդին չեն հատում այդ գիծը, որովհետև մենք տեսնում ենք, որ սա համակարգված բնույթ ունի ըստ էության եւ անգամ երբ խոսակցությունները լսում ես, այդտեղ պարբերաբար կարելի է լսել այն մասին, որ օրինակ եթե ուղիղ մեջ բերեմ, Սամոն եթե մի քիչ ավելի շատ գումար տար, կգյուլեինք, կխփեինք, նման խոսակցություններ են նաեւ վարում, պարբերաբար այսօր նաեւ Ալիկ Ալեքսանյանը ձերբակալվեց, բայց մենք հասկանանք արդյոք իրավապահ համակարգը իզորու է ամբողջ ծավալը բացահայտել այդ ընտրակեղծիքների այս ամբողջ թնջուկի եւ արդյոք դրանք կարող են ընտրությունների վրա լուրջ ազդեցություն ունենալ, նկատի ունեմ այդ ընտրակեղծիքները, այդ գումարները, որոնք համակարգված ձևով բաժանվում են մարդկանց։ Ֆիզիկապես անհնար է, որ իրավապահ մարմինները բոլոր դեպքերը կարողանան բացահայտել։ Այնինչ մենք տեսնում ենք, դա միայն մի մասն է այդ իրականում դեպքերի։ Իհարկե շատ ցավալի է այդ իրավիճակը, երկու տարբերակ կար, կամ սահմանափակել իրենց մասնակցությունը,
կամ ոչ, եւ ես կարծում եմ, որ այն, որ չի սահմանափակվել մասնակցությունը, նաև տրամաբանություն ունի, որովհետև իրանք միևնույնն է ջախջախիչ պարտություն են կրելու ընտրություններում եւ ուղղակի չեն ունենա հնարավորություն դրանից հետո խոսել ընտրությունները կեղծելու մասին, ընդ որում իրանք արդեն մենք տեսնում ենք, որ արդեն հիմա սկսում են դրա մասին խոսել, որովհետև շատ լավ հասկանում են, որ քաղաքացիական պայմանագիրը իրականում շատ մեծ շանսեր ունի սահմանադրական մեծամասնություն ձևավորի այս ընտրությունների հետևանքով, ուստի իրանք հասկանալով այդ ամենը փորձելու են ընտրությունների լեգիտիմությունը Մոսկվայի հրահանգով հարցերի տակ դնել, ես չեմ բացառում նաև, որ Ռուսաստանը ինքը կարող է նաև ընտրությունների լեգիտիմությունը հարցականի տակ դնել, բայց հաշվի առնելով այն բարձր ստանդարտը, որով Հայաստանում տեղի են ունենում ընտրությունները, ես համոզված եմ, որ այս ընտրությունները եւս մեկ անգամ այդպիսի բարձր ստանդարտով կլինեն եւ միջազգային հանրության կողմից կճանաչվեն այդ ստանդարտներով։ Իդեպ առնվազն Զատուլինը նման հայտարարություն արել է, որ եթե Հայաստանում իշխող ուժը եւ կամ Նիկոլ Փաշինյանը հաղթի, իրենք չեն ճանաչելու ընտրությունների արդյունքները, ինչ է կարծում, սա էլի իրականությանը համապատասխանում է, թե պարզապես հայտարարություն է ընտրություններից առաջ։ Մի պետություն, որտեղ որ ինստիտուտը ընտրությունների առհասարակ չեղարկված է, այդ պետության կողմից ընտրություններ ճանաչելը կամ չճանաչելը որևէ օրակարգ Հայաստանում չի փոխում։ Միակ բանը, ինչ Ռուսաստանը կարող է, դա ճնշել Հայաստանին իր տնտեսական հնարավորությունների շնորհիվ, որը մեզ եւս մեկ անգամ հիշեցնում է, որ մեր բոլոր պնդումները, որ Հայաստանը պետք է նվազեցնի կախվածությունը, երկար տարիների ընթացքում շատ ճիշտ էին եւ եկել ենք այդ իրականությանը արդեն առնչվել ենք, զուգահեռ դրա պետք է հասկանանք, որ Հայաստանի Հանրապետությունում ուրեմն Ռուսաստանի կոնկրետ զորքերի ներկայությունը հաշվի առնելով այսպիսի ռետորաբանությունը, հաշվի առնելով Ռուսաստանի նաև ոչ ժողովրդավար բնույթը, այդքան էլ չեն բարենպաստ իրականում Հայաստանի անվտանգության ընդհանուր միջավայրին եւ գուցե մենք ապագայում էլ եթե Ռուսաստանը շարունակի ոչ բարեկամական այդպիսի, այսինքն բարի կամեցող, մոտեցումներ հայ ազգի հանդեպ, ապա մենք շատ այդ հարցերը կարող ենք իրականում քննարկել եւ փոխել այդ իրավիճակը, որովհետեւ Հայաստանի ընտրությունները ի տարբերություն Ռուսաստանի ընտրություններից հարցի տակ երկար ժամանակ է արդեն հայկական հեղափոխությունից հետո չեն դրվում։ Ես իրոք ցավում եմ, որ Ռուսաստանը ընտրեց այս սխալ մոտեցումը, բազում անգամ տարբեր եթերներում ես հորդորել եմ, որ այդ սխալը թույլ չտան, որովհետև իրանք կրկնում են այն նույն սխալը, որը շատ եւ շատ երկրներում թույլ տվեցին, եւ ասեմ, որ հայ ազգի մոտեցումը միշտ շատ դրական է եղել Ռուսաստանի հանդեպ եւ ամբողջ պատասխանատվությունը այս հարաբերությունների սրման համար ընկնում է չի ասի ռուս ժողովրդի, բայց կասե հենց Կրեմլի ուրեմն ուսերի վրա, որովհետև Կրեմլն է նպատակաբար փորձում խնդիրներ քանդել այս հարաբերությունները ցավոք։ Պարոն Թոմասյան, ես ձեր ասացից ճիշտ հասկացա, որ ըստ էության Ռուսաստանը իր այդ հայտարարություններով եւ պահվածքով հիմքեր է ստեղծում, որպեսզի այստեղ օրակարգ դառնա կամ օրակարգային հարց դառնա ռուսական ռազմաբազան Հայաստանից հանել-չհանելու հարցը։ Իհարկե, Ռուսաստանը ել ավելի այս ամենով հիմքեր է տալի, որ հապկից դուրս գալը, ԵԱՏՄ-ից ի վերջո նաև ինչ որ փուլում դուրս գալը, ռազմակայանի հարցը եւ շատ էլ ավելի հարցեր օրակարգում լինեն, որովհետեւ նորից Ռուսաստանը կարող է այս ամենի փոխարեն Հայաստանին առաջարկություններ անել շատ ավելի դրական եւ ես նորից ասեմ, որ կողմնակից եմ եւ գիտակցում եմ, որ Հայաստանին պետք է բազմավեկտոր արտաքին քաղաքականություն եւ այդ թվում Հայաստանը ձգտում է լավ հարաբերություններին Ռուսաստանի հետ էլ այն ֆոնին, որ խոսքին Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ փորձում է նորմալ հարաբերություններ ձևավորել։ Խնդիրը նրանում է, որ Ռուսաստանը ընտրել է ուրիշ տրամաբանություն, առաջարկների փոխարեն ճնշումներ, սպառնալիքներ, սահմանափակումներ եւ ներքաղաքական դաշտում բացահայտ մասնակցություն այն նպատակով, որ փոխի իշխանությունը, որը իդեմս ասեմ, որ բավականին բարիդրացիական է իրան դրսևորում Ռուսաստանի հանդեպ միշտ եւ դա հավասարակշռված է վարչապետ Փաշինյանի մոտեցումը, բայց չնայած դրա իրանք գոհ չեն, որովհետեւ ունեն ել ավելի
իրանց համար ընդունելի օրինակ, ինչպիսի Ռոբերտ Քոչարյանն է, մարդ, որը Հայաստանի շահերին դավաճանեց եւ 97 միլիոն դոլարով կես Հայաստանը փաստացի Ռուսաստանին գուբերնիայի կարգավիճակով փոխանցեց։ Ցավում եմ, որ Ռուսաստանը ոչ թե գործընկեր եւ դաշնակից է Հայաստանում փնտրում, այլ իրանց գեներալ գուբերնատոր եւ այստեղ քաղաքական առումով ստրուկեր է փնտրում, ինչը շատ վնասակար է նորից մեր հարաբերությունների համար, ընդ որում արդեն ոչ միայն միջպետական, այլ նաեւ ազգերի միջև հարաբերությունների համար է։ Չի կարելի, որ Ռուսաստանը ցանկանա հայ ազգը, որ ինքնիշխանություն կորցնի, հայ ազգը, որ իր իշխանությունը ձևավորելու իրավունք կորցնի եւ հայ ազգը, որ ի վերջո ստրուկի կարգավիճակում հայտնվի, եթե այդպիսի բան են մեզ ցանկանում, ապա որտեղ է այդտեղ բարի կամեցողը, այսինքն բարեկամը, չի ստացվում բարեկամը։ Եվ պարոն Թոմասյան, վերջին օրերին քննարկման առարկա է դարձել նաև Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի հայտնի հայտարարությունը մայիսի 28-ի հետ կապված շնորհավորանքը եւ այն հայտարարությունը, որ ինքը աջակցում է Նիկոլ Փաշինյանին, քանի որ Նիկոլ Փաշինյանը ըստ նրա պետությունը տանում է ճիշտ ուղղությամբ, սա նույնպես որակում են որպես միջամտություն, այ ասում են ինչով է տարբերվում Դոնալդ Թրամփի հայտարարությունը Ռուսաստանի Դաշնության նախագահի հայտարարությունից եւ նաեւ պնդումներ կան ընդդիմադիր շրջանակներից, որ նույն Եվրամիությունը Միացյալ Նահանգները այս կերպ միջամտում են ներքաղաքական հարցերին եւ Նիկոլ Փաշինյանին աջակցելով ցույց են տալիս, որ իրենք էլ սատարում են այդ քաղաքական ուժին։ Հիմա հասկանանք այդ պնդումները տեղին են թե չէ եւ քանի որ քանիցս կրկնեցիք, որ Ռուսաստանը այսպես սպառնում է, վախեցնում է, հասկանանք ինչ է առաջարկում, թե Միացյալ Նահանգները, Արևմուտքը հավաքական իմաստով Եվրամիությունը եւ թե Ռուսաստանը։ Հարցը ակնհայտ է, այսինքն Միացյալ Նահանգները այստեղ Հայաստանի հետ կնքել են երկարատև մոտավորապես 1 դարով TRIP ծրագիր։ Հիմա պետք է Միացյալ Նահանգները իրանց սեփական ծրագրին աջակցեն, թե ոչ։ Մնացած քաղաքական ուժերը, այդ գլխավոր վարկանիշներ ունեցողները ասում են, որ TRIP ծրագիրը չեղարկելու են կամ փոխելու են, դա փաստ է։ Ասում են, որ այդտեղ TRIP ծրագրում մասնակցելու է կամ Ռուսաստանը, կամ Չինաստանը, կամ Իրանը, բոլորը Միացյալ Նահանգների սպառնալիքների փաստաթղթում են գտնվում։ Ուստի Միացյալ Նահանգների մոտեցումը ակնհայտ է, տրամաբանական է։ Ընդ որում Միացյալ Նահանգները չեն միջամտում ներքաղաքական գործընթացներին, չեն ճնշում որևէ մեկին, հակառակը Հայաստանի Հանրապետությանը երկարաժամկետ աջակցություն են առաջարկում, այդ թվում արհեստական բանականության այս չիպերի Հայաստան գալու գործընթացի մեկնարկը լավ պատասխան է նրան, որ Միացյալ Նահանգները մեր պետության զարգացում են ցանկանում, իսկ Ռուսաստանը պետության եւ պետականության անկում, ընդ որում ոչ թե հենց հիմա, ոչ թե վարչապետ Փաշինյանի կառավարության պատճառով, այլ ես հարց ունեմ այդ Ռոբերտ Քոչարյանին եւ նաեւ Սերժ Սարգսյանին 20 տարվա ընթացքում իրանք որ կառավարում են եւ գեներալ գուբերնատորներ են այստեղ Ռուսաստանի ցանկությունները կատարող, հարստացավ հայկական պետությունը, զարգացավ հայկական պետությունը, անվտանգ դառավ հայկական պետությունը, թե քանդվեց եւ թալանվեց հայկական պետությունը ի օգուտ Ռուսաստանի եւ այստեղ մաֆիոզա կլանական թալանչի մի համակարգ էր հայատյաց ձևավորված, որի հետևանքով հայերը լքում էին Հայաստանը եւ ժողովուրդը ասում էր, որ մի օր մենակ ռազմակայան եւ իրան սպասարկող մի բուռ ժողովուրդ այստեղ կմնա։ Դա փաստեր են։ Այսինքն դաշնակիցը ոչ թե նրանով է գնահատվում, ինքը ինչ է հայտարարում, այլ իր հետ հարաբերություններում քո պետությունը հզորանում է, թե թուլանում է։ Միացյալ Նահանգների հետ Հայաստանը կարելի ասել հզորանում է, որտեղ փաստացի մենք հիմա ստանում ենք այնպիսի տեխնոլոգիաներ, որոնք Հայաստանը պետք է դարձնեն հարուստ պետություն։ Հայաստանը չի կարող նավթի, գազի կամ ինչ-որ այդպիսի ուղղությամբ հարստանալ համեմատ մի քանի ուրիշ պետության։ Հայաստանը ոչ էլ մեծ բնակչություն ունի։ Միակ բանը, ինչ կարող է մեզ իրոք հարուստ եւ ուստի անվտանգ դարձնի, դա բարձր տեխնոլոգիաներն են։ Ուստի Միացյալ Նահանգները առաջարկում են այդ տեխնոլոգիաները։ Եվս մեկ անգամ հարց Ռուսաստանին ինչ է առաջարկում եւ առաջարկում է Հայաստանին, ոչ թե Նիկոլ Փաշինյանին, 1 դարով կնքված պայմանագիրը TRIP-ի հաստատ քաղաքացիական պայմանագրի հետ կնքված պայմանագիր չէ, այլ Հայաստանի Հանրապետության։ Եվ նույն տրամաբանությամբ Ռուսաստանի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կնքված պայմանագրերը ինչ են արել։ Հայաստանից տարել են։ Հայաստանի գույքը փոխանցել են Ռուսաստանին, Հայաստանի երկաթուղին վաճառել են կոնսեսիոն պայմանագրով հանձնել են Ռուսաստանին, Հայաստան-Իրան գազամուղը Գազպրոմին են վաճառել եւ սահմանափակել են մեր գազ ներկրելու հնարավորությունը, որ հիմա հայտարարում են, ասում են Ռուսաստանից բացի ուրիշ տեղից գազ չեք ստանա, այսինքն
այստեղ միշտ մենք պետք է ոչ թե մտածենք ով է մեր համար ընդունելի կամ ոչ ընդունելի, պետությունը իր շահերից պետք է ելնի։ Հենց հարցը դրանում է, որ պետական շահին որն է համապատասխանում, այդտեղից ելնեմ, ուստի ես չեմ կարող ասեմ, որ արևմուտքը միջամտում է ընտրությունների մեջ, բայց Ռուսաստանի միջամտությունները ակնհայտ են։ Եվ ամփոփելով պարոն Թումասյան, քանի որ պետության շահերի մասին խոսեցիք, արդյոք պետության շահերից է բխում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը, հիմա ասեմ ինչ նկատի ունեմ, ընդդիմությունը վերջին օրերին գիտեք, որ այսպես թիրախավորել է իշխող ուժին նաեւ այդ իմաստով, որ դուք թրքահպատակ եք, դուք Ադրբեջանի բոլոր պահանջներն եք կատարում, անգամ մեծ բանավեճի ժամանակ ազգային ժողովի նախագահին հեգնում էին եւ կամ ծաղրում էին այն բանի համար, որ նա կարող է ինչ-որ մի այցով լինել Ադրբեջանում եւ կամ համապատասխան պաշտոնյան հրավիրված լինել Երևան, նախ հասկանանք ինչի մասին են այս խոսակցությունները, արդյոք Թուրքիայի մարդիկ, որոնք խոսում են խաղաղության մասին, Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու մասին, պարզապես երաշխավորների միջոցով, հիմա ակնհայտ հեգնում են Թուրքիայի եւ կամ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորումը եւ նաեւ այսպես պարբերաբար կրկնում են, որ իշխող ուժը գալու է անելու են նույնը ինչ արեց Արցախում։ Հասկանանք Արցախում ով արեց եւ ինչ արեց, պարոն Թումասյան։ Ղարաբաղում, Արցախում տեղի ունեցածը ակնհայտ օրինակ է նրա, որ հենց ի վերջո Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունները այդ եթերի ժամանակ մենք տեսանք, որ Ռոբերտ Քոչարյանը ասում է, մեղադրում է իշխանություններին, երբ իր ղեկավարած քաղաքական ուժն է պատասխանատու, դաշնակցությունն է պատասխանատու։ Հազար անգամ իրանց ասեցին, որ մի գնացեք այդ սցենարով, այնտեղ կար Սոֆիա գնալու սցենար, ոչ թե իշխանափոխության սցենար եւ այլն։ Հիշում եք ոնց էին տոնում իրանք իշխանափոխությունը, որ դաշնակցությունը ի վերջո այդտեղ եկավ իշխանության։ Այսինքն այն ինչ տեղի ունեցավ Ղարաբաղում, դա հետևանք է Թալանի պետականաքանդման եւ Ռուսաստանի վրա հավատացյալ մակարդակով հույս դնելու։ Պետությունը այդպեսին չի կարող լինել։ Պետությունը չի կարող հավատալ որևէ ուրիշ պետությանը։ Պետությունը պետք է հիմնի հիմքեր իր հզորության համագործակցության հետևանքով Ղարաբաղում տեղի ունեցածը դրա օրինակն է։ Հայաստանի Հանրապետությունը նույն օրինակով էր գործում եւ չպետք է կրկնի դա։ Հիմա դրա փոխարեն Հայաստանը բազմավեկտոր անվտանգային քաղաքականություն է ձևավորում, տնտեսական եւ այլն։ Երաշխիքների առումով, տեսեք, Հայաստանում կա Եվրոպական միության խաղաղապահ առաքելությունը, հաստացի երաշխիք, որը իր ուղղությամբ բերեց կայունություն։ Կա ամենալավ երաշխիքը Հայաստան-Ադրբեջան սահմանազատման, սահմանագծման գործընթացը, որում Ամերիկայի մասնակցությունն է շատ մեծ։ Կա երաշխիք, երբ բանակը հանվում է սահմանից, դա նաև երաշխիք է դառնում, որովհետև սահմանապահ զորքերի այդտեղ բարձր տեխնոլոգիաների, որը Ամերիկան նաև Հայաստանին փոխանցելու է, շնորհիվ է այդ ամենը ֆիքսվում, որ եթե հակառակորդ կողմը խախտի սահմանը, ֆիքսվի այդ ամենը, որովհետև երբ սահման չկա, որևէ բան ֆիքսել անհնար է։ Բացի դրանից ամենալավ երաշխավորը դա միշտ եղել է եւ կլինի հզոր հայկական բանակը։ Հանրությունը ի վերջո հայկական հանրությունը շատ լավ տեղյակ է, որովհետեւ ամեն մեկի ընտանիքից գոնե մեկ մարդ ծառայել է հայկական բանակում եւ շատ լավ տեղյակ են ինչ իրավիճակ է իրականում բանակում, սկսած զինվորի շորից ուրեմն սննդից եւ առասարակ իրավիճակից, երբ ստիպված էին ծնողները, բարեկամները օգնություն ուղարկել զինվորին եւ ավարտված զենքի վիճակով եւ խրամատներով եւ այլն, եւ հիմա երբ ամրոցներ ունենք, մյուս կողմից նոր բարձր տեխնոլոգիական զենքեր, ընդ որում դա իհարկե միայն մի մասն էր, ինչ ցուցադրվել է եւ խոսքեր է գնում նրա մասին խոսակցություններ, որ Հայաստանը կամ արդեն գնել է, կամ պատրաստվում է գնել հաջորդ սերնդի ել ավելի լուրջ հնարավորություններ։ Խաղաղությունը Հայաստանին պետք է նաեւ եւ չմոռանանք Ադրբեջանը 30 տարի խաղաղությունի է ձգտում։ Խաղաղությունը պետք է որ մեր բանակը ոտքի կանգնի շատ ամուր եւ ամրապնդի իր դիրքերը եւ դրան հաստատ 5 տարի բավարար չէ, խաղաղությունը մի քանի տարի է ինչ կա, դրան տասնամյակներ են պետք եւ դա շատ կարեւոր է, հատկապես որ հայկական ինժեներական եւ տեխնոլոգիական միտքը կարողանա մի քանի տասնամյակի ընթացքում, այդ թվում մենք տեսանք հայկական արտադրության ԱԹՍ-ները, դրա շնորհիվ լրիվ ուրիշ մակարդակի բարձրացնի հայկական զինված ուժերի հնարավորությունները։ Այսինքն այս ամենի ֆոնին մեղադրել, ես իհարկե լսեցի այդ բանավեճը եւ մեղադրել քաղաքացիական պայմանագրի նրա համար, որ Ադրբեջանի պահանջներն են կատարում, սա ուղղակի սուտ է, բայց ես որևէ բանից չեմ զարմանում, երբ խոսք է գնում Հայաստան դաշինքի մասին խոսքի, որովհետեւ պետք է այստեղ արդեն
ինչպես մասնագետ գնահատական տան, որ Հայաստանը որևէ բան չի զիջել իր միջազգային 29743 քառակուսի կիլոմետրում։ Այս մարդիկ մնացած տարածքներում գործընթացները գնահատում են ինչպես Հայաստանի կողմից որևէ բան զիջել։ Հայաստանը չի կարող զիջել որևէ բան, երբ դա իր տարածքներից դուրս է։ Ուստի այս փաստը շատ կարևոր է եւ հակառակը դրա Հայաստանը ամենակարևոր հարցերը թրիփի ուղղությամբ որևէ միջանցք չի զիջել, որը մեր սուվերեն տարածքներով է անցնում, ինչը շատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետությունը նաեւ որևէ բանակի սահմանափակումները չի զիջել Ադրբեջանը, դա նաև պահանջում էր եւ հակառակը շատ լուրջ հզորացնում է բանակը եւ ամենակարևորներից մեկը Հայաստանի Հանրապետությունը հրաժարվել է ադրբեջանական այդ կեղծ թեզերից, որ իբրև վերադարձների թեմա պետք է գոյություն ունենա եւ այլն։ Այսինքն ասել, որ իշխանությունները զիջում են ամեն ինչ Ադրբեջանին, դա ուղղակի կեղծիք է, սուտ է, դա իրաց նախընտրական թեման է եւ հաշվի առնելով այս ամենը իհարկե ես պետք է ասեմ, որ եթե իշխանությունները զիջեին, ես էլ չէի աջակցի այսպիսի քաղաքական ուժին։ Հաշվի առնելով, որ չեն զիջում եւ պաշտպանում են Հայաստանի շահերը եւ ամրապնդում են պետությունը եւ կեղծ են այդ թեզերը, ես լիարժեք աջակցում եմ այս ընտրություններում քաղաքացիական պայմանագրին եւ համոզված եմ, որ ունի բոլոր շանսերը քաղաքացիական պայմանագիրը սահմանադրական մեծամասնություն ստանա։ Եվ ինչ պետք է հաշվի առնի ընտրողը քվեախցիկ մտնելուց ընտրություն կատարելուց առաջ, պարոն Թոմասյան։ Ընտրողը պետք է հաշվի առնի, որ հույս ունենալով, որ ինչ որ մեկը իր փոխարեն կորոշի եւ ինքը այդ օրը ընտրություններին կարող է չգնալ, որովհետեւ այնպես էլ երաշխավորված է քաղաքացիական պայմանագրի հաղթանակը, դա մեծ սխալ է, որովհետեւ ժողովուրդն է որոշում, ժողովուրդն է ընտրում եւ ամեն մի ձայն ունի վճռորոշ դեր։ Ես հորդորում եմ բոլոր քաղաքացիներին, որ գնան եւ քվեարկեն, որովհետեւ տեր կանգնեք պետությանը քվեարկելով, իսկ նաեւ տեր կանգնեք խաղաղությանը, որը մենք բոլորս միասին ոչ միայն զուտ կուսակցություն քաղաքացիական պայմանագիրը, բոլորս միասին կերտել ենք այն խաղաղությունը, այն հիմքերը, որը պետք է Հայաստանի Հանրապետությանը հաջորդ 5 տարվա ընթացքում տա հարստանալու, ոտքին կանգնելու, ամրապնդվելու հզոր պետություն, հզոր տնտեսություն ունենալու, հզոր բանակ ձևավորելու, հայերին վերադարձը նաև հանրապետություն ապահովելու, պետական կառավարումը բարելավելու, ժողովրդավարությունը եւ ընդդիմադիր դաշտներ բարելավելու հնարավորություններ, ուստի հորդորում եմ բոլորին, որ անպայման բոլորը գնան ընտրությունների եւ որևէ մեկ անկարծ չմտածի, որ իր ձայնը կարեւորություն չունի։ Բոլոր ձայները կարեւորություն ունեն եւ ուստի հուսով եմ, որ աննախադեպ բարձր մասնակցություն կունենանք այս ընտրություններում։ Շնորհակալ եմ, պարոն Թոմասյան։ Ես եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ զրուցակիցս Վիրահայ հասարակական գործիչ Գեորգի Թոմասյանն էր, կհանդիպենք։